ազգային ժողովի թվով 47 պատգամավորների դիմումով, պահանջով կանոնակարգ, ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ստեղծվել է մեկ այլ իրավունքի ուժով, ստեղծվել է մեկ այլ քննիչ հանձնաժողով 2016 թվականի ապրիլին ծավալված ռազմական գործողությունների հանգամանքները ուսումնասիրելու նպատակով համաձայն հիշատակածս հոդվածի քննիչ հանձնաժողովի լիազորությունները իրականացնի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը։ Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի առաջին մասի համաձայն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 100-ի պահանջով Հայաստանի Հանրապետության ԵԵԲՊՆ ջրային կոմիտեի դրա կառուցվածքային ստորաբաժանումների և ՀՀ ԵԵԲՊՆ ջրային տնտեսության պետական կոմիտեի ջրային տնտեսության ծիգի գործունեություն Արարատի և Արմավիրի մարզերում դրա հիմնավորվածություն և խնդիրները քննության առարկա դարձնելու նպատակով իրավունքի ուժով ստեղծվել է ազգային ժողովի քննիչ հանձնաժողով։ Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանող ազգային ժողովի որոշման նախագիծը կքննարկվի հունիսի 18-ին գումարվող ազգային ժողովի հերթական նիստում և նմանաբովանդակ նմանատիպ մեկ այլ հայտարարություն